Երեխաներ, համեցեք, համեցեք։ Շատ լավ, պարոն վարչապետ, Եթե կարեք նախնականը։ ներկայանալ, Շատ Սերվիլ լավ, ես Վարչապետ։ Ավետ Հովանեսյանն եմ Արարատի մարզից, հարցս վերաբերվում է պարոն Մկրտչյանի կողմից նշված աջակցության ծրագրին, ու որպես երեխա ինձ հետաքրքրում է արդյոք բավարարելու է 50,000 դրամը յուրաքանչյուր անձի, մասնավորապես երեխաներին, կարողանալու կազմակերպել իրենց կրթության պրոցեսը, պատշաճ կերպով ներկայանալու կրթական հաստատություններ և կարողանալու բավարարել իրենց սոցիալական կարիքները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ես ինչպես նշեցի իմ խոսքում, դա սպառողական ծախսերը ծածկելու համար է եւ Հայաստանի ուրեմն ստեյության, քանի որ ընտանիքի յուրաքանչյուր անդամին ենք տրամադրելու այդ 50,000-ական դրամը, սպառողական զամբյուղի արժեքից շատ ավել է լինելու ընտանիքին տրվող ուրեմն այդ աջակցությունը, քան սպառողական զամբյուղը, հետեւաբար այդ աջակցությունը կարծում ենք սպառողական ծախսերի համար բավարար կլինի։ Շնորհակալություն, ես նաև կուզեի ավելացնել, որ ինչ վերաբերում է կրթության հետ կապված ծախսերին, ապա դրանք հավելյալ հոգվում են կառության կողմից, հենց այսօր քննարկվող հարցերով մենք խոսում էինք ուսման վարձի փոխհատուցման ծրագրի մասին բուհերի ուսանողների եւ քոլեջների ուսանողների համար, ինչ վերաբերում է դպրոցականներին, ապա դասագրքերը նրանց տրամադրվում են անվճար եւ նրանց կրթության կազմակերպման ծախսերը նույնպես պետությունը հոգվում է, այսինքն կրթության կազմակերպման ծախսերի մասով ընտանիքների համար պետք է հավելյալ ծախս չառաջանա։ Այստեղ եկեք հարցը որպեսզի ամբողջական լինի, եկեք հետևյալը դիտարկենք, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված մեր քույրերին եւ եղբայրներին մենք համար մի քանի ծրագրեր ենք արել։ Եկեք դիտարկենք 5 հոգանոց ընտանիքի օրինակը եւ տեսնենք, թե մինչեւ այժմ մենք ինչ աջակցություն ենք ցուցաբերել իրենց։ Առաջինը, նախ 100,000-ական դրամ մենք իրենց յուրաքանչյուրին աջակցություն ենք տվել սեպտեմբերի 19-ից սկսում, այսինքն ընտանիքը մի անգամ ստացել է 500,000 դրամ։ Հաջորդը երկու այս ծրագրով 50,000 գումարած 50,000 երկու ամսվա համար 5 հոգանոց ընտանիքը նոյեմբեր եւ դեկտեմբեր ամիսներին կստանա 250,000-ական դրամ, այսինքն եւս 500,000 դրամ կստանա։ Հաջորդը կոմունալ բնակարանային վարձի աջակցության ծրագրով էլի ընտանիքը ստացել է հոկտեմբերին ստացել է արդեն 250,000 դրամ, նոյեմբերին էլ կստանա 250,000 դրամ, դեկտեմբերին էլ կստանա 250,000 դրամ, հունվարին էլ կստանա 250,000 դրամ, ես եղավ եւս 1,000,000 դրամ եւս այսինքն 6 ամիս, դրանից հետո ես 3 ամիս թվարկեցի, փետրվար մարտն էլ կստանա 250,000 դրամ։ Այսինքն մենք այս տրամաբանությամբ տեսնում ենք, որ գումարները բավականին շոշափելի են, այսինքն ընտանիքը, եթե նայենք այս տարվա կտրվածքով, ըստ էության 1,255 հոգանոց ընտանիքը 1,250,000 դրամի աջակցություն է ստանում 3 ամիսների համար։ Եվ դա, եթե այսօր իհարկե համատությունը տեղին չէ, բայց նաև Հայաստանում միջին աշխատավարձերից բարձր ցուցանիշ է եւ կարծում եմ նաև, որ ելի եմ ասում, դա չի նշանակում, որ մենք բոլոր պրոբլեմները լուծել ենք, բայց մենք նշանակում ենք, որ ամենահրատապ կենսական կարիքները նաև բավարարելու հնարավորություն է դրանով ստեղծվում։ Համեցեք, այլ հարցեր չկան։ Պա Միրզան, դուք բան ունեիք ասելու, ով էլի հարց կա, Միրզանը ես կարեմ զիջել։ Չէ, ինձ տեխնիկական կողմեր հարցի հետաքրքրում, կան միջազգային գործընկերներ, որոնք չեն ուզում ուղակի
բյուջետային աջակցություն հանդես բերել մեզ Հայաստանի Հանրապետության կառավարությանը, բայց ուզում են վստահանալ, ուզում են մասնակցություն ունենալ բռնի տեղահանվածների ֆինանսական աջակցություն հանդես բերելու գործում, այսինքն չեն ուզում ոչ թե Հայաստանի Հանրապետության չեն վստահում, այլ իրենց կանոնադրական կամ ինչ-ինչ խնդիրներով։ Եվ հիմա երկու մոդել ունենք, ֆինանսների նախարարությունը ասում է, որ դարվի գանձապետական հաշվին հաշիվը փոխանցելով նվիրատությամբ, աջակցությամբ եւ պարոն Խաչատրյանի ներկայացրած օրինակում, որպեսզի կազմակերպությունը կամ երկիրը ինքը այդ աջակցություն տա։ Հիմա հարցս հետեւյալն է, չկա միջանկյալ տարբերակը տեխնիկապես, որ երկիրը կամ այսինքն գործընկերը միջազգային կապ չունի երկիրա թե կազմակերպություն, փոխանցումը կատարի, այսինքն բյուջետային աջակցություն անի, փոխանցում կատարի գանձապետական հաշվին, հստակ նպատակով, հստակ նշելով, որ այս ծրագրին, այսինչ շահառուներին, այսինչ մարդկանց բանով, ստացվում է, որ մեր դառնում ենք խողովակ, որպեսի շահագրգիր կամ պատրաստական կողմերը այդ աջակցությունը կազմակերպեն, բայց մեր խողովակի միջոցով զուտ տեխնիկապես, որ պարոն Հովհաննեսյան հարցնել հասցեագրվի։ Տեսականորեն կա այստեղ խնդիրն է նա, որ մենք ճկունենք, ասում ենք տարբերակ 1, տարբերակ 2 եւ տարբերակ 3։ Մեր խնդիրն է նա, որ աջակցությունը հասնի մարդուն։ Սա է այնուամենայնիվ մեր հիմնական նպատակը, որ հնարավորն շատ աջակցություն հասնի մարդուն։ Եվ հիմա պարոն Խաչատրյանը ներկայացրած տարբերակով փաստորեն համագործակցության մի բանաձև է, որը աշխատում է։ Իմ նկատի ունեմ, եթե մենք չպետք է, մենք պետք է նաև հարգանքով վերաբերվենք մեր գործընկերների սահմանափակումներին, եւ եթե իրենց այդպես է հարմար, այո, մի քիչ մենք հաշվետվողականության հարցով մի քիչ ավելի մեծ ջանք կթափենք։ Անշուշտ, պարոն վարչապետ, իհարկե մեր նպատակը դա, որ աջակցություն ցուցաբերվի, ասածս իմաստն էնա, որ եթե մենք ունենք տեխնիկապես այդ հնարությունները, մի քիչ այդ դուք էլ նշեցիք, ջանքերը ավելացնենք, որովհետև աշխատում ենք մեր միջազգային գործընկերների հետ, եւ գուցե ավելի հեշտ եւ բոլորի համար հարմարավետ եղանակներ գտնենք։ Կարող ենք քննարկելի եւ կքննարկվի, համեցեք, պարոն։ Ես մի կարճ բան ասեմ, պարոն վարչապետ։ Պարզապես հիշեցնեմ, որ պարոն Խաչատրյանի ներկայացրած մեխանիզմով 2020 թվականից հետո 44 օրյա պատերազմի հետ պատերազմյան ուրեմն 20-ից ավելի ծրագիր ենք իրականացրել, եւ 21 թվականին արդեն իսկ մեր միջազգային գործընկերները այս մեխանիզմով միացել են եւ հաշվետվողականության ո՞ր մեխանիզմով, Խաչատրյանի ասած։ Այո, պարոն Խաչատրյանի ասած, այսինքն ստեղծել հաշվետվողականության նախադեպն էլ կա, էլի կարելի ենք, կարող ենք փոխանցել դա ինչպես արվել 2021 թվականին։